Բարև ցածր խավ։ Այս ի՞նչ վիճակները։ Ընկելեք Գաբաջանի ավտոյի տակ։ Չէ, չէ, Խաչո ջան։ Արա լատարիայով փող ենք շահի, արա։ Ոայ, քու արա ի՞նչ խոսում չալեզուն, արա։ Մի քիչ փող ցալի ջեբս, արա։ Ան, մեսա։ Արա, դու փող դա։ Ան, 3000 դոլար ավեգալ կայթա։ Դասեն, ցոնս արմ եթե մարաղարնեմ խմե։ Արա, քչվել էս այդ խանասի ճարա։ Դա կարաս ավտո առնես քեզ այ բոմժ։ Արա, մակար, բայց 3000 դոլարնոց ավտո կքշե։ Եկի ոչ։ Ավելի լավ ախպեր, ես 3000 դոլարի խմեմ ու մոռանամ որ ավտո չունի։